Așadar, te îngrozit să amestec bătăm. În ce nepatăge se tapându-mă scăleșor na căcanel din elu, iev așa încam de căcanel, mă întorc te aveli kitchen când năcortan cam. Nepatăge amen scăleș procese în care te nepatăge ca un nepatăge avar, te așa încam. E dar romov în kinch vortech tanelu banchel, te necarțiam paran din zbarul în care. Et nu pădăci avart na încredin ianov te tot sânde să nu încerpeli. Este un cam zeci tânnec, baiți mă încășumem vor pășinian nazmet de haire vor tune băjar care check băjar om arten tot sânde. Et mă încășa da anzna can. Bana voșmen mes vera bere vor et băjarov avela vășandra dar nam este stres așchatelem. Este aras cum imar vesanos naivel din amar sânde să stereman. Este zeci tânnec ian tham neregalu na isor zeci tot sânde. Și știi, asta ce chidem? Dehiaken? Ha, dehiaken, este bun, ha. Ce șupfum? Șupfum, iar ce șupfum. Zvam asta, mi-am zis, că vor pe set pisim, voi ce am hrabirel, vor de fțuan de seșat, aragă asta, astfel, ai scând să ravi la Tom Si, treaba banu ți-am. Și am canal pe dehiaken, până la canavaru, pe care ne-am nechel farmara iranțelii. Pe le ce-am hosat, este drama asta. Cior saliu, drama, mult ca veceare. Irenc vor gani, irenc ele în veceare. Tom să văd ce are el, Edward. E pe data asta că e pe haitarițiune taratețic, vor să-ți amintesc să te rămân în mi, cani în cam, în veța în cam, ai haitarițiune, în bagrevele, herap. Și atare că stați pe stradă, să te rămân. Și atare că stați pe stradă, ne ham, îți vel, ham, vel, ha, că mec na bani, în cer neșa. Herap, cu sunt bară de erca, încă o achi, ai scăpat și bani, stai să am și pofel, pofel, nerca este în lute, o metodă. Իսկ ընդհանուր ցուցահանդեսի խորագիրը, որ կոչվում է գեղագիտությունից գեղագիտություն ու իր այդպես նրբերանգը նաև հեղափոխությունից հեղափոխությունն է, այդ նրա մասին է, որ մեր համար, իմ համար որպես գեղանկարիչ, որպես հեղափոխական պրոցեսները, չգիտեմ, որպես հեղափոխական կամ հեղափոխության հետ կապ ունեցող մարդ, ու որպես գեղանկարիչ ես համարում, որ գեղագիտությունը այդ հեղափոխական ամենակարևոր հարցերից մեկն է, ու հեղափոխությունից հեղափոխություն, գեղագիտությունից գեղագիտություն հենց այդ բարախաղի մասին է, որ այդ հեղափոխական պրոցեսը միշտ ներկայ է, այստեղ նաև ոչ միայն այստեղ, ամենտեղ նաև գեղագիտական հարցի միջոցով, որը իմ կարծիքով քաղաքականության ամենակարևոր հարցերից մեկն է. Գեղագիտությունն ու գեղեցկությունը առհասարակ։ Տեսեք, դուք նշեցիք, որ հեղափոխության մասնակից եք եղել այդ գործընթացների, հիմա որպես քաղաքացի ձեր սպասելիքները արդարացան։ Ես ամբողջությամբ պաշտպանում եմ հեղափոխությունը, ամբողջությամբ պաշտպանում եմ այն քաղաքական թիմը, այն քաղաքական միջավայրը, ովքեր որ հեղափոխական պրոցեսը շարունակում են ավելի ինստիտուցիոնալ պետական մակարդակում, եւ նաեւ ես ցանկացած նրա մասն է, որ ես ու արվեստագետներս այդ հեղափոխությանը պաշտպանում ենք, նաև այդ հեղափոխության մասին մտածում ենք նաև գեղագիտության միջոցով։ Նույնիսկ այն դեպքում, երբ այդ հեղափոխությունից հետո մենք կորցրեցինք, օրինակ Արցախ այդ դրա հետ էլ է քաշվում։ Ես հեղափոխությունը ամբողջապես պաշտպանում եմ առանց որևիցե վերապահման։ Եվ վերջերս դուք մի իրավաբանական անձանց պետական ռեգիստրից տեղեկացա, որ դուք ԱՁ-ը եք հիմնել և միկրոտնտեսության ոլորտում եք աշխատելու, և դա այն ֆոնին, երբ որ վարչապետն օրինակ ասում է, որ հարկը վճարողները հերոսներ են, դա արդյոք հակասություն չէ։ Ես ճիշտ հոդվածը տեսել եմ դրա մասին, բայց դրա իմ մեկնաբանությունը այն էր, որ ես երևի պետք է ներողություն խնդրեմ, որ հարուստ չեմ, որովհետև ես հարկ չեմ վճարում այն պատճառով, որ իմ շրջանառությունը X գումարը չի գերազանցում։ Ամեն դեպքում այդ շատ լավ է, որ մեր պետության մեջ միկրոտնտեսությունները ավելի արդյունալ պայմաններով կարող են տնտեսություն վարել, ինչպես դնան նրա մասին է, որ միկրոն հնարավորություն ունի նաև դառնալ միջին և մեծ։ Ծումա դա բիզնես չի, դա ուղղակի, քանի որ ես նկարչությամբ եմ զբաղվում, նաև նկարչության հետ կապված այլ բիզնեսներ։ Հա, չէ, ուզում եմ, ուզեցել եմ ամեն ինչ տենց օրինականության հետ որևից է կոնֆլիկտ չլինի, ամեն դեպքում ես բիզնեսով չեմ զբաղվում, ես զբաղվում եմ գեղանկարչությամբ,
Պարբերաբար պրոցեսներ են լինում, որոնք պետությունը իր մեկնաբանությունը ունի ու կարիք կա այդ պետության մեկնաբանության հետ լինել ներդաշնակ։ Նիկոլ Փաշինյանը կամ ձեր մայրը Աննա Հակոբյանը ձեր գեղարվեստի գործերը տեսել են, հավանում են, հավանություն տալիս են։ Ոմանք տեսել են, ոմանք նորեն դեռ չեն տեսել։ Հիմնականում հա մենք նաև մեր տանկային նկարներից։ Ես այն ժամանակ իմ արվեստանոցը այնտեղ էր, հիմա ուզում ասեմ, հա։ Մի ժամանակ խոսակցություններ կար, որ տարբեր պաշտոնյաներ պետք իրենց դներ, որ ունեն տան արցախցիները, որոնք եկել են։ Այստեղ կարող են արցախցիներ գալ ապրել։ Չի քննարկվել այդպես հարց, կարծում եմ, չէ, բայց նաև այն կոնտեքստում, որ դուք ինձ հարց տվեցիք, մի քիչ հարց է ստանա, այլևս մեզ պատկանում թե չէ։ Այդ կարգին հաղորդում կա, ասում այս տունը մերը չի։ Այսքան ձերը չի հիմա։ Չէ, հիմա չգիտեմ, մի քիչ շատ անձնական հարցա, ոչ միայն մեզ մերը վերաբերող էլի, այդ պատճառով երևի այդքան էլ ճիշտ չլինի, ես մեկնաբանում եմ։ Պատճառվել է, այսինքն։ Ասում չեք մեկնա, չեմ մեկնաբանել։ Իհարկե անձնական է, բայց պարզապես այս հարցը նույնիսկ կառավարության նիստում է, ինչ էլ դրա համար արդեն հանրային է դարձել։ Որ վաճառվում էր։ Հիմա այդ հանրայինը, որ վաճառվում էր այս տունը։ Այդքան հանրային ա եղել, մնացած էլ չլինի եղի։ Ես ուզում եմ ձեզ բոլորին հետ վաճառվելա, թե կարող եմ գնել։ Խոսանք։ Կարակուսանքնակին, հա դարանձին կսակարկին։ Լավ, իսկ ստեղ միայն ձեր հա ստեղծագործություններն են, թե մենակ իմ։ Իսկ ինչ ոչի մեջ է։ Ես ճիշտ ասած երևի տենց այդ կարճ խոսակցության բան չէ էլի։ Այն դեպքում չեմ ասի, թե ես չեմ կարող մեկնաբանել, գուցե չեմ տենց մի քիչ ավելի ինստիտուցիոնալ դարձել արվեստաբանական, որի մեջ ձևակերպումներ անել է, երևի ավելի նուրբ ու պատասխանատու բանը։ Ո՞վ է ձեր ներշնչանքի ապյուրը, կամ ինչն է, ինչ ձեր ներշնչում, որ այդպիսի գործերը ստեղծում։ Հեղափոխությունից։ Հեղափոխությունը, այսպես օրինակ, տաները, օրինակ, կինը, կամ ֆեսը հեղափոխությունը մեր շնչում, ինչքանով տան ձերը կապ ունեն։ Իսկ մեր կինը։ Եթե Վեներայի արցանի հետ է, ինքը շատ մեծ կապ ունի հեղափոխության հետ։ Եթե այդտենց հեղափոխությունը ավելի ընդհանուր հեղափոխական գաղափարների հետ է, էլի սկսածին Հունաստանից, ու դեթ մի քիչ այնց երևի շատ խոսալու հարցեր չեն էլի, բայց ամեն դեպքում հեղափոխությունից ձեր հարցի պատասխանը։ Եվ դներեք, մի քանի հատ որ ասում եք, հայ հեղափոխությունը պաշտպանում եք եւ այլն, մենք հականապես ենք լինում մարդու իրավունքների խախտումների, նշվում էր, որ մարդը բացարձակ արժեք է, դուք այս մասով ունեք մեկնաբանություն վերապահում, լայն թե նաեւ այդ ամեն ինչ տեղի ունենում, դա եւս ձեզ համար հեղափոխությունը հենց նրա մասին է, որ այդ երևույթները պետք է չլինեն ու բայց հիմա լինում է։ Իհարկե, մենք դա բոլորս գիտենք ու թե ես որպես մարդով առանց վերապահումների պաշտպանում հեղափոխությունը, թե քաղաքական ղեկավարությունը, որ նույնպես իմ համոզմամբ նույնն է անում, ոչ մեկ չի ճգտում, որ այդպես անկայաց հեղափոխությունը հենց նրա մասին է, որ դա պետք է չլինի ու հեղափոխությունը ինքը միայն քաղաքական փոփոխության մասին չի։ Հեղափոխությունը ինքը շատ ավելի ոնց որ կյանքի ամենանուրբ եւ մանրվանից մինչեւ կյանքի ամենամեծ բանի հետ հարաբերվում է, էլի ու նաեւ գեղագիտությունից գեղագիտություն ու հեղափոխությունից հեղափոխություն խորագիրը նաեւ հենց դրա մասին է։ Այդ առումով մենք բոլորս գիտենք, որ այդ խնդիրները կան ու այս պահին հեղափոխությունից խոսալը կամ ընդհանուր առմամբ ժամանակավոր ռեփ կլիներ, եթե այդ խնդիրները չլինեին այլևս։ Այդ խնդիրները մենք բոլորս գիտենք ու ամեն մեկս այդ խնդիրներից բոլորի հետ հարաբերվում ենք մեր ձևով, նաև այդ խնդիրներից ոմանց հետ հարաբերվում ենք ավելի, չգիտեմ, տեխնոկրատ ձևով, էլի, այսինքն աշխատանքի այցի ժամանակ մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի հետ Տիգին Հակոբյանն է գնում ձեր քույրերը, բայց ձեզ երբեք չեն տեսնում, դուք չեք ուզում, թե ձեզ չեն տանում։ Չէ, ես շատ փոփոխություն չեմ սիրում, ինձ ասում են, հիսուն եմ ինձ շատ չեն նեղանում, որը չեմ անում, ամեն դեպքում չեն, բայց ես շատ չեմ սիրում այդ տեմպի մեջ ապրել, էլի հաճախ դեղերը տենց շատ արագ-արագ, ես երկրից գնալու սիրում եմ երկար, ավելի հանգիստ։
Marti 8-ը կանանց իրավունքների պաշտպանության օր, որպես անհրաժեշտվել է մարտի 8-ան դեպքերի արդյունքում, որոնք ֆեմինիստական շարժման ակունքն են եղել։ Այդ կոնտեքստում երևի իմ բոլոր մաղթանքները այդ դրա շուրջ է, ու ես մաղթում եմ, որ կանայք առնվազն իմ համեմատության տղամարդկանց կամ տղամարդկանց իրավունքների խնդիր չունենան այս հասարակությունում ապրելու ավելորդ բարդություններ իրանց չհետապնդի։ Նաև նուրբ բաներ, ինչ իրանք ուզում են, ծաղիկներ, շպիտներ, այդ էլ իրա հերթին։